Սիրելի հեռուստադիտողներ, այսօր Women's Club ակումբում հյուրընկալել ենք Chipsella 3D ընկերությանը։ Ողջույն։ Ողջույն։ Մի փոքր կներկայացնեք ձեզ ինքներդ։ Շնորհակալ եմ նախ հրավերի համար։ Ներկայանամ Chipsella 3D ընկերության մարքեթինգ ղեկավար, ես Լիլիթն եմ։ Chipsella 3D ընկերությունը շուրջ 10 տարի է հայկական շուկայում ներկայացնում է իր բազմազան եւ գունավոր քաղցր համով տեսականին։ Մենք արտադրում ենք տարբեր տեսակի չիպսեր, ձողիկներ, ադիբուդիներ, ինչպես նաև քաղցր բրինձներ։ Իդեպ ասեմ, որ Chipsella 3D ընկերությունը 10 տարի առաջ առաջինը հենց արտադրեց բարձիկանման չիպսերը, որոնք որ շատ սիրվեցին թե մեծերի, թե փոքրերի կողմից։ Փաստորեն այս տարի հոբելյանական տարի է Chipsella 3D բարձիկների համար։ Կարելի է այդպես ասել։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ շատ։ Ասեմ, որ մենք ունենք ապրանքանիշ Hello Panda-ն, որը որ շատ-շատ սիրվել է թե մեծերի, թե փոքրերի կողմից։ Ունենք քաղցր ձողիկներ եւ էլի նշեմ, հա, մեծ տուփերով եւ փոքր տուփերով տարբեր չափերի են բոլորի համար նախատեսված եւ տարբեր համերի ամենակարևորը։ Ինչպես նաև մենք ունենք քաղցր բրինձներ, իդեպ ասեմ, որ այս բրինձները ով ուտում է, միանգամից մանկության գիրկն է անկնում, հիշում է իր մանկության տարիները։ Իսկ չինացիները շատ են օգտվում այս բրինձներից։ Դե իսկ միջազգային, կարելի ասել բոլորը։ Իսկ միջազգային շուկա արդեն հասցրել եք մտնել։ Այո, արդեն հասցրել ենք, այս տարի արեցին քայլերը եւ ասեմ, որ շատ սիրվել է, տարբեր երկրներից արդեն ունենք պատվերներ։ Հրաշալի է։ Chipsella 3D նորություն ունի եւ մեր նորության մասին ես կուզենայի երկու բառով նշել։ Hello Panda ադիբուդիներ, դասական եւ կարամելապատ, որոնք որ շատ համեղ են, տարբերվում են իրենց բացված լինելու ձևով եւ ամենակարևորը տեսականին արդեն ներկայացված է շուկայում։ Ուզում եմ հասկանալ ոնց են բացված այդ դասական ձևով, այսինքն ջութակի ներքո։ Այո, այո, ջութակի ներքո, այո, հենց ելևէջները լսվում են, միանգամից իրենք այնպես բացվում են եւ իհարկե կարող եք դուք էլ փորձել մեր գունավոր եւ համեղ տեսականից։ Պաստորեն հոգեվոր սնունդն էլ է կապահովում։ Այո, միանշան է։ Հրաշալի է։ Իդեպ ասեմ, որ մեր բոլոր տուփերում առկա է QR կոդ, որ կարող եք սկանավորել եւ շահել, եթե չեք շահում անգամ, դուք կարող եք գրանցվել կայքում եւ կուտակել միավորներ օգտագործել որպես զեղչ։ Հրաշալի առաջարկ։ Այլևս չշահող կտրոն չունենք ուղղակի։ 10-ից 9 հաստատ շահում։ Այո, 10-ից 9 շահումը։ Ես կուզեի նաև ներկայացնենք ձեր կողքի նստած հմայիչ երիտասարդին։ Ես ներկայացնեմ երկիջ երկահան Վահե Ալեքսանյան։ Ես սիրով փոխանցեմ իրեն, թող արդեն մնացածը ինքը պատմի։ Հա, խոսում եք հայերեն։ Մի տեսակ իսպանացու արտակին եք։ I speak Armenian. Շեշտը բայց հայկական չէ, անպայման։ Introduce yourself. Hello Panda-ն ես եմ։ Ու նկատի ունեմ երկողը, Hello Panda երկի ես եմ, երաշտությունը եւ խոսքերը գրել եմ ես։ Ինձ սիրուն քաղցր համով երկ ստացվեց։ Ես կուզեի գոնե 4 տող երկեք, որ պատկերացում կազմենք Hello Panda-ի մասին։ Ինձ համով քաղցր բարերը մեջը կա, ու հենց կոզերը դրանում է կայանում։ Քաղցր, քաղցր, քաղցր ես, ախ ոնց եմ ուզում ուտեմ քեզ, համով, համով, համով ես, I love you, Hello Panda. Դե ինչ, Chipsella 3D եւ Hello Panda. Եթե ցանկանում եք նվերներ առաքել հարազատներին կամ որևէ ապրանք տեղափոխել եւ ժամանակ չունեք, ձեզ օգնության կհասնի Yandex Go-ի հավելվածի առաքման ծառայությունը։ Պատվիր իր արագ, տեղափոխիր արագ եւ խնայիր ժամանակդ։ Chipsella 3D-ն ունի նորույթ հայկական շուկայում՝ Adibudi դասական, ամերիկյան տեսակի ամբողջովին բացված մեծ հատիկներով։ Ուրեմն, սկանավորում եք QR կոդը, գրանցվում եք, կուտակում միավորներ եւ օգտագործում այն նշված խանութներում որպես զեղչ։ 10-ից 1-ը չի շահում, մնացած դեպքերում խաղում են ու շահում են միավորներ։ IDPay հավելվածի օգնությամբ կարող եք փոխանցումներ կատարել Ռուսաստանից Հայաստան։ ID բանկի հաճախորդների ռուսաստանյան ցանկացած բանկի բանկային քարտից ընդամենը 0.5% միջնորդավճարով։ IDPay հավելվածը հասանելի է App Store-ում եւ Google Play-ում։